Ադրբեջանի պաշտպանության նախարարը վստահություն է հայտնել, որ Բելառուսի նախկին պաշտպանության նախարարի նշանակումը որպես Ադրբեջանում Բելառուսի դեսպան կխորացնի երկու երկրների միջև ռազմական համագործակցությունը։ Բելառուսի նորանշանակ դեսպան Անդրեյ Ռավկովին Զաքիր Հասանովը հանդիպել է երկու շաբթի օրը նոր պաշտոնը ստանձնելուց երկու շաբաթ անց։ Նախկինում որպես պաշտպանական գերատեսչությունների ղեկավարներ հանդիպած Հասանովն ու Ռավկովը այս հանդիպման ընթացքում քննարկել են ադրբեջանա-բելառուսական ռազմական համագործակցության խորացման հնարավորությունները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության համաձայն Ռավկովը Հասանովին հայտնել է, որ Բելառուսը ևս հետաքրքրված է ռազմական ոլորտում երկկողմ հարաբերությունների ընդլայնմամբ և դրա համար անհրաժեշտ ներուժն առկա է։ Ընդգծվել է նաև երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների հարաբերությունների զարգացման կարևորությունը։ Գեներալ լեյտենանտի զինվորական կոչում ունեցող Անդրեյ Ռավկովը 2014 թվականից զբաղեցնում էր Բելառուսի պաշտպանության նախարարի պաշտոնը։ 2020 թվականի սկզբին Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն նրան նշանակեց երկրի անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար։ Նույն տարվա ավարտին Ռավկովը նշանակվեց Ադրբեջանում Բելառուսի դեսպանի պաշտոնում։ Երկու շաբաթ առաջ Ադրբեջանի նախագահին Բաքվում իր հավատարմագիրը հանձնելով նորանշանակ դեսպանն Ալիևին փոխանցել էր Լուկաշենկոյի ողջույններն, ապա ընդգծել, որ Բելառուսը մշտապես հետևողականորեն պաշտպանել է Ադրբեջանի ինքնավարությունն ու տարածքային ամբողջականությունը։ Մենք մեծ խանդավառությամբ ընդունեցինք հրադադարի մասին լուրը և որ Ադրբեջանի վաղեմի տարածքները վերադարձվեցին Ադրբեջանի կազմ, հայտարարել էր Ռավկովը։ Ալիևն իր հերթին կարևորել էր նաև երկու երկրների միջև ռազմական համագործակցությունն, անվանելով այն հաջողված։ Նա նաև համոզմունք էր հայտնել, որ նորանշանակ դեսպանը կնպաստի այս բնագավառում հնարավորությունների հետագա զարգացմանը նույնպես։ Եվ իհարկե միջազգային կազմակերպությունների շրջանակում մենք հետագայում ևս կաջակցենք միմյանց, ինչպես արել ենք նախկինում, հավելել էր Ալիևը։ Խորհրդային միությունից երկու երկրների անկախացումից ի վեր Բելառուսն Ադրբեջանի ռազմական մատակարարման առաջատարներից մեկն է։ ՀՊԿ շրջանակում Հայաստանի ռազմական դաշնակիցը համարվող Բելառուսը տնտեսականից բացի նաև ամուր ռազմական կապեր ունի Ադրբեջանի հետ։ Միջազգային բացահայտումների համաձայն 2017-ից 2019 թվականներին Ադրբեջանը այդ երկրից բելառուսական արտադրության 10 պոլոնես համազարգային կրակի ռեակտիվ համակարգ է գնել։ Հայ-ադրբեջանական 44-օրյա պատերազմի ընթացքում հայկական կողմը բազմիցս մեղադրել է Ադրբեջանին Շուշիի և Ստեփանակերտի ուղությամբ պոլոնես համակարգերը կիրառելով քաղաքացիական բնակչությանը թիրախավորելու մեջ։ Սեփական արտադրության պոլոնեզներից բացի Բելառուսը նախորդ 10 տարում Ադրբեջանին նաև մեծ քանակությամբ T-72 M1 տանկեր, Գյացինտ B D-30 հաուբիցներ և Su-25 գրոհիչներ, ինչպես նաև հակաօդային պաշտպանության միջոցներ է վաճառել։ Նախորդ տարի Բելառուսում կայացած ահմկահարույց նախագահական ընտրություններից հետո, որոնց արդյունքները չճանաչելու մասին բազմաթիվ պետություններ և միջազգային կազմակերպություններ են հայտարարել, Ալիևն առաջիններից էր, ով 26 տարի նախագահ ական պաշտոնը զբաղեցնող Լուկաշենկոին շնորհավորել էր իր բնորոշմամբ համոզիչ հաղթանակի կապակցությամբ։